Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, հույս ունեմ լավ եք և ձեր մոտ ամեն ինչ կարգին է։ Ես գիտեմ, որ վերջին օրերի իրադարձությունների հետ կապված հարցեր կան, կապված մասնավորապես Էջմիածնում տեղի ունեցող և ունեցած իրադարձությունների մասին ազգային ժողովի պատգամավոր Մանուել Գրիգորյանի ձերբակալության մասին, և ես ուզում եմ այդ թեմայով մի քանի բան ասել, բայց միջև կոնկրետ դեպքին անդրադառնալը ուզում եմ ընդհանուր բնույթի մի քանի արձանագրում անել։ Առաջինը, Հայաստանի Հանրապետությունում սկսվել է կոռուպցիայի դեմ անզիջում պայքար, և ես ուզում եմ մենք արձանագրենք, թե ինչ է նշանակում կոռուպցիայի դեմ պայքար։ Կոռուպցիայի դեմ պայքարել նշանակում է բազմաթիվ մարդկանց ազդեցիկ, փողատեր, լծակներ և զենք ունեցող, զինված խմբեր ունեցող հանել այդ պայքարի դեմ, այսինքն հանել տվյալ դեպքում իմ դեմ և կոռուպցիայի դեմ պայքարող մարդկանց դեմ։ Եվ իհարկե այս գործընթացում շատերն են հասկանում և շատերը նաև, այսպես ասած, ուզում են մեր ուշադրությունը հրավիրել, որ ահա այդքան ազդեցիկ մարդկանց մեր դեմ հանելու ճանապարհը սխալ ճանապարհ է, որ ավելի լավ է գտնել կոմպրոմիսներ, ավելի լավ է հարմարվել, ավելի լավ է ինչ-որ բաներ չնկատել, որպեսզի այսպես ասած ամեն ինչ լավ լինի բոլորի համար։ Ես ուզում եմ շատ հստակ մի բան ասել, որ ես չեմ պատրաստվում կոռուպցիայի հետ որևէ կոմպրոմիսի գնալ, որտեղ համարում եմ, որ ժողովուրդը ինձ իշխանության չի բերել, որ ես դառնամ կոռուպցիոն համակարգի մի մասը։ Ժողովուրդը ինձ իշխանության բերել է, որպեսզի ես իմ թիմով, մեր թիմով և ժողովրդի օգնությամբ կոռուպցիան արմատախիլ անենք Հայաստանից։ Սա ամենակարևոր արձանագրումն է, և երբ որ ես ասել եմ, որ օրենքի առաջ բոլոր մարդիկ հավասար են լինելու, և սա վերաբերվում է բոլորին, ընդհուպ իմ ընտանիքի անդամներին, ոմանց թվացել է ըստ ամենայնի, թե ես ուղղակի քաղաքական հայտարարություն եմ անում, քաղաքական հայտարարություն առած լինելու համար, բայց ես ուզում եմ հավաստիացրել, որ ես շատ ուշադիր եմ իմ հայտարարություններում, և ինչ որ ասում եմ, դա ասում եմ ամենայն լրջությամբ, և էլի եմ ասում, որ այն ինչ որ ես հայտարարում եմ, այն է ինչ կա իմ մտքում և մտնում է իմ մտադրությունների մեջ։ Հայաստանի Հանրապետությունը երկար տարիներ թալանվել է և շարունակում է թալանվել, և այս իրավիճակին պետք է վերջ տրվի արագ, հնարավորինս արագ, իհարկե ոչ ափալ-թափալ և չմտածված քայլերով, և արդյունավետ ձևով պետք է այս ամենի վերջը տրվի, և Հայաստանը պետք է լինի կոռուպցիայից ազատ երկիր, որովհետև մենք կարողանանք մեր երկրի ներուժը ինչպես հարկնե օգտագործել, և ես չեմ պատրաստվում կոմպրոմիսների գնալ, մտածելով, թե որ այս կոռուպցիոների հետ կոմպրոմիսի գնամ, որ իշխանությունը պահպանեմ, այն կոռուպցիոների հետ կոմպրոմիսի գնամ, որ իշխանությունը պահպանեմ, ես վարչապետի պաշտոնում չեմ հայտնվել իշխանության պահպանման մասին առավոտից երեկո մտածելու համար։ Ես իշխանության հայտնվել եմ, որպեսզի ժողովրդի ցանկությունները և ժողովրդի տված մանդատը լիարժեք և անմնացորդ ի կատարածել, իսկ ես հասկանում եմ, որ ժողովուրդը այս մանդատը ինձ տվել է, որպեսզի ես երկրում հաստատեմ օրինականություն, երկրից արմատախիլ անեմ կոռուպցիան, երկրից արմատախիլ անեմ ապօրինությունները և երկրում հաստատեմ օրենքի իշխանություն։ Քանի դեռ ժողովուրդը
ինձ աջակցում է, մեզ աջակցում է այս հարցում, մենք առանց կոմպրոմիսների գնալու ենք առաջ։ Երբ որ ժողովուրդը կդադարի աջակցել այս հարցում, ուրեմն մենք այլևս չենք լինի իշխանություն։ Նկատի ունեմ, որ իշխանությունը պահելու համար ոչ մեկի հետ մենք կոմպրոմիսի չենք գնալու, կոռուպցիայի հետ նկատի ունեմ, ոչ մի ապօրինի եւ անսկզբուն կոմպրոմիսի չենք գնալու, եւ մենք հստակ գիտակցում ենք, որ մեր իշխանությունը հենված է ժողովրդի վստահության վրա։ Եվ քանի դեռ ունենք ժողովրդի վստահությունը, ուրեմն պետք է այդ վստահությունը փորձենք վերածել կոնկրետ քաղաքական իրողությունների, կոնկրետ քաղաքական արդյունքների։ Հիմա անդրադառնամ Մամվել Գրիգորյանի գործին։ Ես ուզում եմ հստակ արձանագրենք, որ Մամվել Գրիգորյանի դերբակալությունը կապված չէ միայն մեծ քանակությամբ ապօրինի զենք զինամթեր պահելու հետ։ Մամվել Գրիգորյանի ձերբակալությունը կապված է այն կասկածների հետ, որ նա մասնակցություն ունի և կոնկրետ ներգրաված է եղել ապրիլյան պատերազմի համար ուղարկված, հավաքված օգնությունները յուրացնելու և գողանալու հետ։ Կրկնում եմ, ոչ միայն նրա հետ Մամվել Գրիգորյանի ձերբակալությունը կապված է, ոչ միայն ապօրինի զենք զինամթերք պահելու հետ, այլև այն կասկածների հետ, որ նա օրինակ դպրոցականների կողմից զինվորների համար ուղարկված սնունդը յուրացրել է և դրանով կերակրել է իր կենդանիներին, իր արջերին, իր վագրերին և այդպես շարունակ։ Եվ հիմնավոր կասկածներ կան, որ նա յուրացրել է Ղարաբաղի ժողովրդին ուղարկված օգնությունները, բանակին ուղարկված օգնությունները, և այս կասկածները հիմնավորվում են նրա տանը, առանձնատանը և նրան պատկանող տարածքներում կատարված խուզարկությունների արդյունքներով։ Էլի ուզում եմ այս պահը մենք շատ հստակ արձանագրենք։ Այս ընթացքում եղել են մեկնաբանություններ, որ Մամվել Գրիգորյանը Արցախի հերոս է, ոչ մեկ դա չի ժխտում։ Այո, Մամվել Գրիգորյանը Արցախի հերոս է, բայց նույնիսկ հերոսներին իրավունք չի տրված Գյումրիի, Էջմիածնի, Երևանի դպրոցականների կողմից զորամասերում ծառայող զինվորների և ճակատում կռվող զինվորների համար նախատեսված օգնությունները գողանալ և դրանով կերակրել սեփական կենդանիներին, արջերին, վագրերին, շներին և այդպես շարունակ։ Կրկնում եմ, ես չեմ ուզում որևէ մեկի անմեղության կանխավարկածը խախտել, որևէ անձի մեղավորությունը կամ անմեղությունը որոշում է դատարանը, բայց ես ուզում եմ հստակ պարզաբանել, որ ձերբակալությունը կապված չէ միայն զենք զինամթերք պահելու կասկածների հետ, այլև արդեն ասցի նաև ինչ է։ Բացի այս, արկային կասկածներ, որ յուրացվել են նաև բանակի համար ուղարկված տեխնիկական միջոցներ, մասնավորապես ավտոմեքենաներ։ Բացի այս, այսօր երբ մեր բանակը նաև սպառազինությունների մատակարարման հետ կապված խնդիր ունի, ինչու պիտի մի մասնավոր անձի տակ լինի ահռելի մեծ քանակությամբ զենք և զինամթերք ապօրինի, ինչու պետք է լինի։ Երբ որ մենք ասում ենք, բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ, մենք ինչ նկատի ունենք, որ կան մարդիկ, ովքեր կարող են անել ամեն ինչ, կան մարդիկ, ովքեր կարող են իրենց քաղաքներում, իրենց փողոցներում արգելափակոցներ դնել և քաղաքացիներին արգելել այդ փողոցներով քայլել, երթևեկել և որոշել, թե ով ոնց պիտի քայլի։ Այն Հայաստանում, որտեղ ես վարչապետ եմ, այսպիսի երևույթներ չեն լինելու, անկախ նրանից, թե ով է այդ երևույթների
հեղինակը, ազգային հերոս, թե ասենք վարչապետի ընտանիքի անդամ։ Չի լինելու այդպիսի բան, քանի դեռ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ։ Ես ուզում եմ նաև մի դիտարկում անել կապված նրա հետ, որ դատարանները մի շարք դեպքերում կալանքի սանկցիա չեն տալիս ձերբակալված անձանց։ Ես ասեմ, որ ընդհանուր առմամբ ես այդտեղ մեծ ողբերգություն չեմ տեսնում, որովհետև արդեն իսկ ասել եմ, որ դատարանները Հայաստանում պետք է լինեն անկախ, և ես այդ գայթակղությանը չեմ տրվելու, որ զանգեմ կամ ինչ-որ վարչական ճնշումներ գործադրեմ, որ ինչ-որ մարդկանց կալանավորեն, ինչ-որ մարդկանց կալանքից ազատեն։ Բայց դա նորմալ է, եթե դատավորները գործում են օրինական։ Եթե հանկարծ պարզվի, որևէ դատավոր գործում է անձնական շահագրգռությունների, ֆինանսական շահագրգռությունների, կոռուպցիոն շահագրգռությունների, բարեկամական շահագրգռությունների, կլանային շահագրգռությունների շրջանակում, վայը եկել և տարելա ահա այդպիսի մարդկանց, ով ուզում է լինի։ Ես էլի եմ ասում, մենք դատարաններին ոչ մի հրահանգ չենք տալու, և դատարանները պետք է գործեն օրենքի շրջանակներում և կայացնեն օրինական որոշումներ։ Բայց էլի եմ ասում, եթե պարզվի, որ կան դատավորներ, ովքեր շարունակում են զանգեր ստանալ մարդկանցից, ումից նախկինում ստացել են զանգեր, և շարունակում են այդ զանգերի բերումով գործել, ուրեմն զանգողներ, զանգ ստացողներ շատ լուրջ մտածելու բան ունի։ Իսկ ընդհանուր առմամբ էլ եմ ասում, մարդկանց կալանավորելը և բանտերը լցնելը մեր նպատակների մեջ չի եղել, չկա և չի լինելու։ Մեր նպատակների մեջ լինելու է օրինականությունը, և մենք մտադիր ենք բոլոր միջոցները ձեռնարկել օրինականությունը ապահովելու համար։ Եվ ես կարծում եմ, որ զինվորի բաժինը գողացողը ով էլ նա լինի, արժանի չէ որևէ ներման, և ժողովուրդը պետք է իր հստակ գնահատականը այդ մասին ասի։ Իհարկե ես սա հիմա խոսում եմ բանավոր, առաջկայում ազգային անվտանգության ծառայությունը կհրապարակի նյութերը Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի հնարավորություն կունենա տեսնել այդ նյութերը, այդ տեսանյութերը և անել հետևություններ։ Երբ որ ազգային ժողովի պատգամավորի տնօրինության տակ են գտնվում մի քանի կիլոգրամ կամ միջի, ասենք, չգիտեմ, կոնկրետ չեմ քաշել, սեփականության վկայականներ, ասենք այս բարձրության սեփականության վկայականներ, ես ինչի մասին ա վկայում։ Աշակերտների նամակներ կենթանիների կերակուրների մեջ, երբ որ երրորդ դասանի աշակերտը գրում ա, որ զինվոր, ես քեզ համար խտացրած կաթ եմ ուղարկում, քեզ համար ես եմ ուղարկում, քեզ համար սնունդ եմ ուղարկում, ես հպարտանում եմ քեզանով, ես ուզում եմ, որ դու զգաս իմ աջակցությունը, և ահա այս նամակների ուղեկցությամբ ուղարկված օգնությունը հայտնվում է ինչ-որ մեկի արջերի ուտելիքների պահեստարանում, ու որևէ մեկին լեզում պատտվում է ասել, որ մենք պետք է սա հանդուրժենք, մենք չենք հանդուրժելու սա։ Ես համոզված եմ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը չի հանդուրժելու սա, և ես Հայաստանի Հանրապետության ժողովրդին կոչ եմ անում կոռուպցիայի դեմ պայքարում, թալանի դեմ պայքարում, ապօրինությունների ու բեսպրեձելի դեմ պայքարում, պինդ և ամուր կանգնել կառավարության կողքին, պինդ և ամուր կանգնել մեր կողքին, և այդ մանդատը դուք ինձ օժտել եք, այդ մանդատով, ժողովուրդ ջան, ես այդ մանդատը անմնացոր տանելում, ես կոռուպցիայի մաս չեմ դառնալու, ես կոռումպացված չեմ դառնալու, և անմնացոր սկզբունքորեն ես չեմ մտածելու, վայ ինչ անեմ, որ իմ իշխանությունը մի օրով ավել երկարաձգ է, ես մտածելու եմ, թե ինչ անեմ,
որ իմ իշխանության միջև վերջին րոպեն ամնացոր ծառայեմ Հայաստանի Հանրապետությանը եւ նրա ժողովրդին։ Ես ձեզ ձեր Ֆրանսիայի հրապարակում խոստացել եմ, որ ես հանուն ձեզ կյանքս նույնիսկ չեմ խնայելու։ Եվ իմ խոստումը մնում է ուժի մեջ։ Որևէ մեկը չկա, չմտածի, թե թալանի դեմ պայքարում ինձ հնարավոր է կանգնեցնել, թե կոռուպցիայի դեմ պայքարում ինձ հնարավոր է կանգնեցնել, թե ամենաթողության դեմ պայքարում ինձ հնարավոր է կանգնեցնել։ Բացառված է։ Մենք գնալու ենք միջև վերջ և Հայաստանից արմատախիլ ենք անելու կոռուպցիա։ Եվ էլ եմ ասում, մեր նպատակը բանտերը լցնելը չէ, մեր նպատակը ժողովրդի և պետության շահերը պաշտպանելը և վերականգնելն է։ Այնտեղ, որտեղ հնարավոր կլինի պետությանը և ժողովրդին հասված վնասը վերականգնել, մենք կգնանք այդ վնասի վերականգնման ճանապարհով։ Այնտեղ, որտեղ հնարավոր չլինի վերականգնել, մենք այդ ժամանակ կմտածենք, թե ինչ ենք անում և ինչպես։ Չնայած էլ եմ ասում, բարոյական վնասը դեռևս վերականգնել չլինի, բայց մենք պետք է այս ամենից դասեր քաղենք, այս ամենից դասեր քաղենք, և մենք չպետք է թույլ տանք այլևս, որ որևէ մեկը պետության և ժողովրդի առաջ ունեցած իր որևէ ծառայություն փորձի վաճառել ժողովրդի վրա, կամ փորձի օգտագործել որպես պետության և ժողովրդի ուսերին նստելու հարմար առիթ, կամ փորձի օգտագործել որպես զինվորից գողանալու մանդատ, կամ փորձի օգտագործել որպես քաղաքացուն նվաստացնելու մանդատ։ Մենք սա թույլ չենք տվել և թույլ չենք տալու, և ժողովուրդ ջան, մենք ակնկալում ենք, ես կոնկրետ, անձամբ ես ակնկալում եմ սրանում ձեր աջակցությունը, որովհետև առանց ձեր աջակցության ես վարչապետի կարգավիճակում անելու որևէ բան չունեմ, որովհետև եթե ես չունենամ ձեր աջակցությունը և շարունակեմ մնալ վարչապետի պաշտոնում, ես նշանակում ունեմ ուրիշների աջակցությունը, կոռուպցիոն համակարգի, ինչ-որ կասկածելի փողատերերի և այլն, և այդպես շարունակ։ Ես այդ ճանապարհով չեմ գնալու, և ինչքան դուք ինձ թույլ տաք, որ ես գնամ այս ճանապարհով, կոռուպցիան արմատախիլ անելու, օրինականություն հաստատելու ճանապարհով, ես կգնամ, ինչքան դուք թույլ տաք։ Ես չգիտեմ դուք 6 ամիս թույլ կտաք, 6 օր թույլ կտաք, 6 ժամ թույլ կտաք, թե 6 տարի թույլ կտաք, ինչքան թույլ տաք, ես այդ ճանապարհով գնալու եմ։ Շնորհակալ եմ, այսքանը հույս ունեմ, ոչ մի բան կարևոր բան չմոռացա ասեմ, ես ես ուղի եթերների համար սովորություն ունեմ, տեքստեր չեմ պատրաստում նախապես, որովհետև կարծում եմ, որ այս ֆորմատներով զրույցը պետք է լինի մաքսիմալ բնական, մաքսիմալ անկեղծ, ես որոշում եմ թեման, թե մոտավորապես ինչ թեմայով եմ խոսելու, և ուզում եմ, որ այն մտքերը, այն ձևակերպումները, որ ես ձեզ հաղորդում եմ, դրանք ծնվեն ձեր աչքի առաջ։ Շնորհակալ եմ ձեր վստահության համար, և իմացեք, որ ձեր վստահությունը իմ ունեցած ամենաթանկ բանն է, և ես դա որևէ բանի չեմ փոխի։ Լավ է։